Ալիևը միջազգային ֆորումներից մեկի ժամանակ խոսել է 2020-ի նոյեմբերի 9-ի Եռակողմ համաձայնագրից։ Ադրբեջանի նահագահը հայտնել է, թե այն պետք է հարգվի և Ադրբեջանից Հայաստանի տարածքով Նախիջևան ցամաքային մուտքը պետք է ապահովի միջազգային վերահսկողության և անվտանգության մեխանիզմով։ Եթե հիմա ինչ-ինչ պատճառներով չեն ուզում, որ դա լինի Ռուսաստանի Դաշնության սահմանապահ ծառայությունը, թող բացահայտ ասեն, բայց սա իրենք են ստորագրել ու պետք է հարգեն իրենց ստորագրությունը, այնպես որ պարզ է, որ նրանք կկործանեն տարածքից երկիր դառնալու հնարավորությունը։ Ինչ է լինելու վերջում, Հայաստանը պարտվելու է։ Ըստ քաղաքագետների, Ալիևը հիմա փորձում է ուշադրություն հրավիրել նոյեմբերի 9-ի համաձայնագրի այն կետերի վրա, որոնք իր համար ձեռնտու է, սակայն Ալիևը մոռացության է տալիս այն կետերը, որոնք առկա են նույն համաձայնագրի մեջ, որոնց մի մասը հնարավոր չէ իրականացնել։ Հա, կապված են Լաչինի միջանցքի հետ, բայց մի մասը կա, որը ինքը մինչև օրս չի կատարել և չի նպաստում իր գործողությամբ կատարելու համար։ Ինչ սկզբում է այցում նաև այն դրույթների մասին, որոնք վերաբերվում են ընդհանուր առմամբ տարածաշրջանի ճանապարհների սահմանների բացմանը և որը վերաբերում է այսում նաև բոլոր գերիներին վերադարձի մասին։ Ադրբեջանի նախագահն անդրադարձել է Հայաստանի իշխանությունների աշխարհին առաջարկվող մտադրությանը, այնը, որ Հայաստանն ուզում է դառնալ աշխարհի խաղաղության խաչմերուկ։ Բայց որպեսզի դառնան աշխարհի խաչմերուկը, նրանք պետք է մեզ հետ պայմանավորվեն։ Եթե Ադրբեջանը չհամաձայնի սրան, դա կլինի ընդամենը թղթի կտոր կամ հայտարարություն։ Առանց մեզ հետ պայմանավորվածության սա բոլորովին անօգուտ է։ Ցավոք սրտի նրանք փորձում են դա քննարկել տարածաշրջանից շատ հեռու գտնվող տարբեր երկրների հետ, բայց նրանք չեն ցանկանում դա քննարկել մեզ հետ։ Ինքը բացարձակապես չի պատրաստում տեսնել տարածաշրջանը, որտեղ այն քաղաքականությունը, որը Հայաստանը բաց ձևով ներկայացնում է, օգտակար է լինելու Հայաստանի համար։ Ըստ էության դա սպառնալիքներից մեկն է, որը բացարձակապես չի ներկայացնում կառուցողական դիրքորոշումը տարածաշրջանի ապագայի համար։ Ալիևը, խոսելով Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման և սահմանագծման գործընթացից, հայտնել է, թե Հայաստանի հետ սահմանազատումը գյուղերի խնդրից սկսելու առաջարկը եկել է Բաքվից։ Այսօր Ադրբեջանի և Հայաստանի միջև սահմանի 10-ից 12 կիլոմետրը կարելի է սահմանազատված համարել։ Երկու կողմն էլ այս հարցում կառուցողական մոտեցում են ցուցաբերել։ Քաղաքագետների դիտարկմամբ սա Ալիևի կողմից հնչող սպառնալիք պարունակող առաջարկ տարբերակն է։ Եթե առաջարկը գնում է մասկիրովկայի տակ ինչ-որ մի այլ տարբերակի տակ, կարելի է քաղաքակից ձևով դա ներկայացնել որպես առաջարկը և գործողությունները, որոնք դրանից հետո տեղի են ունեցել, որ խոսքում է սպառնալիքի մասնավորապես մասին, հա, իսկ Ալիևը բազմիցս հայտարարել է, որ եթե չի սկսվելու, ինքը պատրաստ է նաև սկսել ռազմական գործողությունները։ Ադրբեջանի նախագահը խոսել է նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև տնտեսական հնարավոր գործակցության մասին։ Նա հայտնել է, թե դա հնարավոր կլինի Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորումից և խաղաղության պայմանագրի ստորագրումից հետո։ Ալիևը չի բացառել, որ հետագայում Հայաստանը կկարողանա ադրբեջանական գազ գնել։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։